Էլբակյան կրթահամալիրը հանդիսավոր ճանապարհում է իր շրջանավարտներին։ Նոր հմտություններ ու գիտելիքներ ստացած ուսանողները մտնում են կյանքի նոր շրջափուլ որպես մասնագետ։ Էլբակյան կրթահամալիրում ոչ միայն սովորել եմ և ստացել եմ գիտելիք, այլ նաև սովորել եմ ինչպես լինել բարի, վստահ և աշխատասեր։ Շնորհակալ եմ Էլբակյան կրթահամալիրին այս ջերմ ու գեղեցիկ օրվա համար։ Ձեռք եմ բերել փորձ, մինչև ավարտել եմ անգամ սկսել եմ արդեն աշխատել։ Դասերը շատ հետաքրքիր են անցկացնում, բացի դա էլ իրենք քեզ հնարավորություն են տալիս, ավարտելուց հետո էլ իրենց ամեն հարցով կարող ես դիմես, հնարավորությունները շատ մեծ են։ Էլբակյան կրթահամալիրը ուսանողներին է փոխանցում լավ ապագա խոստացող հմտություններ, որոնք աշխատաշուկայում մեծ պահանջարկ ունեն։ Ուսանողները կրթահամալիրում նաև նոր ընկերներ են ձեռք բերում, սովորում են աշխատել թիմով ու ձևավորվել որպես անհատ ու մասնագետ։ Ուզում եմ շնորհավորել բոլոր շրջանավարտներին այս գեղեցիկ օրվա կապակցությամբ, ցանկանալ նրանց կանաչ ճանապարհ, մեծ հաջողություններ, նորանոր ձեռքբերումներ։ Ուզում եմ, որ նրանք Էլբակյան կրթահամալիրից տանեն ոչ միայն գիտելիքներ, այլև սեր ու ջերմություն իրենց ողջ կյանքի ընթացքում։ Մենք բոլորին շատ սիրում ենք և միշտ սպասում կրթահամալիրում։ Այս տարի շրջանավարտների թիվն աննախադեպ է՝ 350-ից ավելի, շատերն են մասնագիտանալու համար հենց այս հաստատությունն ընտրում։ Էլբակյան կրթահամալիրը դասավանդում է վեբ ծրագրավորում, գրաֆիկ դիզայն, Python ծրագրավորման լեզու, ռոբոտաշինություն, ինտերիեր դիզայն, գրաֆիկ դիզայն, լուսանկարչություն, SMM և շատ այլ մասնագիտություններ։ Մեր ժամային գրաֆիկը շատ ճկուն է, աշխատում ենք առավոտյան 9-ից և ունենք դասեր մինչև երեկոյան 11-ը։ Էլբակյան կրթահամալիր գրանցվելու համար կարող եք գրել մեր ֆեյսբուքյան կամ ինստագրամյան էջերին, կամ պարզապես զանգահարել 096 88 88 44 հեռախոսահամարով։ Ավարտական հավաստագրերը ուսանողներին են հանձնում դասախոսները, սաներին մաղթելով մասնագիտական առաջընթաց։ Շրջանավարտների հետ կապը ոչ միայն չի կորում, այլև հոգում են, որ լավ գործ ունենան։ Աշխատաշուկայում լավ մասնագետների կարիք միշտ կա, իսկ կրթահամալիր գործատու կապը հաջողության հասնելու երաշխիքն է։ Մենք ունենք իրոք բարձր որակավորման դասախոսներ, ովքեր որ պարբերաբար անցնում են վերապրոֆիլավորում։ Մեր ուսանողները անցնում են պրակտիկա Էլբակյան կրթահամալիրում, որը որ արդեն հետագա հաջորդ փուլի համար դառնում է լավ հիմք ու բազա, քանի որ շատերը մեզ արդեն ճանաչում են, տարբեր կազմակերպություններից մեզ դիմում են աշխատակիցների կադրերի համալրման ոնց որ խնդրանքով։ Բնականաբար մենք ուղղորդում ենք մեր լավագույն մասնագետներին, լավագույն ուսանողներին իրենց մոտ, հետագա արդեն առաջընթացը շարունակելու համար։ Էլբակյանցիները ավարտական հանդիսությանը նաև ժամանցային ուրախ խաղերի են մասնակցում։ Իսկ միջոցառման ավարտին խաղարկություն է։ Գլխավոր մրցանակն է ճանապարհորդություն դեպի Եգիպտոս։ Ինչպես միշտ, այս անգամ ևս մեր ուսանողներն անակնկալ ունեն։ Կրթահամալիրի ուսանողներից մեկը կշահի ուղևորության ամբողջական փաթեթ դեպի Եգիպտոս, որը կկազմակերպի Էլբակյան Travel-ը։ Ուզում եմ իմանաք, որ Էլբակյան կրթահամալիրը որպես ձեզ երկրորդ տուն գրկաբաց սիրով սպասելու է միշտ։ Կկարոտենք բոլորիդ, շնորհավորում եմ ևս մեկ անգամ և ցանկանում կանաչ ճանապարհ և բազմաթիվ հաջողություններ։ Վստահ եմ, որ դուք ձեր մեջ կրում եք Էլբակյան կրթահամալիրի այն արժեքները, որոնց հիման վրա մենք կառուցել ենք կրթահամալիրը։ Եվ այսպես բախտն ավելի լայն ժպտաց Զարինա Գևորգյանին։ Հենց նա է ուղևորվելու հետաքրքիր ու անմոռանալի ճանապարհորդության։ Էլբակյան կրթահամալիրն իր մասնաճյուղերում որակյալ կրթությամբ է ապահովում բազմաթիվ պատանիների։ Կրթահամալիրի դռները բաց են բոլորի առաջ, ովքեր գալիս են գիտելիքի հետևից։ Իզաբելլա Հովհաննիսյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։